Նախ պետք է արձանագրենք, որ մեր զինվազորները գուցե հետպատերազմյան առաջին արձանագրումներ, որ նման խախտման դեպքում հակառակորդը ստացավ նման պատասխան, ասենք գերեվարվեց։ Դա նաև զսպող գործիքա նմանատիպ հետագա ցանկությունների համար։ Դրանից առաջ 16-ին այդ ռազմական լոկալ գործողությունների ժամանակ, երբ որ տեղի ունեցավ այդ ամենը, մենք ունեցան գերիներ։ Եվ այդ ընթացքում նաև զինված ուժերը առաջին անգամ սկսեց մարտական գործողությունների մեջ ծավալուն ներկայություն ցույց տալ։ Եվ դրանով պետք է մենք առաջնորդվենք, բայց եթե գերիներին հանձնվել են հակառակորդի, նշանակում է այդտեղ նաև մեր շահերից և հետաքրքրությունից բխող խնդիրը անպայման գոյություն։